Ողջ ոստիկանությունը ոդքի է ելել Սարսափելի լարված է քիչ առաջ բերման են ենթարկել միայն թե իմանակ ում Մոստիկանության ԿՀԴՊ-ի գլխավոր վարչության կոռուպցիա եւ տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչությունում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով հաստատական տվյալներ են ձեռբերվել, որ Շենգավիթ վարչական շրջանի նախկին ղեկավարը, առանցություն ուննալով եղբոր հիմնադրած Շենգավիթ բարեգործական հիմնադրամի հետ 2012-17 թվականներին ընդհացքում հիմնադրամին դրամական օգնություն դրամադրելու վերաբերյալ պաշտոնական գրությունները ուղարկել Շենգավիթում գործունեություն ծավալող իրավ ինչի արդյունքում հավաքագրվել է 25 միլիոն ՀՀ դրամ, խախտվելով պետական եւ կազմակերպությունների օրինական շահերը։ Նյութերի նախապատրաստման ընթացքում բացվել է նաեւ որ հիշալ բարեգործական հիմնադրամի տնորենը միաժամանակ հանդիսանալով Շենգավիթ վարչական շրջանի աշխատակազմի ֆինանսական բաժնի պետը, հաշտակցություն կատարելու դիտավորությամբ վարչական շրջանի ղեկավարի գիտակցմամբ, տարբեր ծրագրեր իրականացնելու պատրվակով աշխատակազմի որոշ բաժնատար անձանց կողմի հիմնադրամի դրամարկղից կանխիկ Գումար ստանալու համար կեղծ փաստաթղթեր կազմելու միջոցով հիմնադրամի դรามարկղից ելքագրել եւ յուրացման եղանակով հավճտակել է իրան վստահված գումարները։ Խննության այս պահին հայտնի է տվյալներով ընդհանուր 3.318 միլիոն դրամ խարդախության հետևանքով հավճտակված գումար։ Դեպքի արդյունք ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել Շենգավիթ բարեգործական հիմնադրամի տնորնի դերփակալվելը։ Քրեական գործն ուղարկվել է քննչական կոմիտե՝ հետագա քննությունները པարզվում են։ Անկոչ գավառականներն ազգակորցան քաղաքականություն վարելու համար սարսափում էին Վանո Սիրադեգյանից։ Վանո Սիրադեգյանը պետականամետ պաշտոնյայի եղել, իսկ ական տանտղամարդ Հայրանը Սերհայ, իսկ եթե նույնիսկ ինչ որ անորինականությունների է տրվել, ապա դա ժամանակի պահանջն է եղել։ Շուշան Ղազարյանի դրջի հետ վաղուց ամ ցանոտ եւ ընդհանուր արմամբ համաձայնանք նրա հետ։ Անցնում եմ Facebook-յան էջերով e եւ զարմանքից չեմ զսպում Վանոյի մահվան կապակցությամբ մեր գրող մրող մտավորականների Սուքու Շիվանի հանդեպ։ Ոմակ թվում է թե հիմա կգնան կկախվեն կկցվեն մոստից դոշորը կպատարոտեն պատրաստ են Մեռնել նրա հետ քանի որ չեն դիմանում այս մեծ կորստի ցավին, դժվար ուլվականներ, այդ ով է հaverj այս հողի վրա։ Չգիտե՞ք, որ մի օր մահը նրա դուրնել գթակի, ախր ձերձից ոչ մեկը ժամանակին դուրս չեկավ ու կուրցքը դեմ չա տվեց։ Գրողին երկրից վտարող հացկտակ, իշխանության դեմ, մի խոսք չասած, չնդիմացավ, չմերժեց իշխանության ձեզ նetas ողորմության փշրանքները։ Այդ ժամանակ վանոին չհիշեցիք մեկ այդ իշխանության մrcանակը դրեց գրպանն ու մrcանակի փողով գոհացավ լրրիջ մյուսը գրկեր տպեց այդ ող Ալի լռեց երրորդը մեդալը տարավ տուն չորրորդը գրական ամսագիր էր տպում բլինչիկ թխող առաջին տիկնոջ լուսաժպիտ դիմանկարներով բոլոր այդ լռեցիկ ավելի նախերձեր մեծագույն մասը միշտ քվярկել է վանոյին տարագրող իշխանության օկտին և միջև հիմա երթվում է նրա անունով ախրդուկ Սակալու իրավունք ունակ։ Դուք շատ լավ կատարել եւ կատարում եք ժողովրդի ասած մտավորականության դերը։ Իշխանության գոլ հետույքից դուրս ախեր երբեք չի տարածվել ձեր հակադիր ձայնը։ Ականջնեդ խցած ապրել եք իշխանության խորշակյալ ճախջուտներում։ Ինչ վանո, ինչ տարագիր, այս ինչ բարերով եք գրում եւ ողբում։ Բահավակ ֆեյք, բողոքեք դիմում գրեք։ Անհնազանդության ակցիաներ անել եք հրաժարվելք մեդալ դիպլոմներից եւ նախագահի հետ ճաշելու հրավերքը մերժել։ Պահանջ եք տուն ^{*}նել ձեր սիրելի ինկերո այդ ինքնամորած մտավորականների զայնը գույսը լսելի լիներ ինչպես լևոն քեչոյանն արեց մերժեց ու վերջ Վազգենի ձերքով դրսից բերված Վազգենին գավառականության մեջ ģերազանցող Քոչարյանը ցալեց բոլորիդ វិզնու երկրի հետ դրեց իր կեղտոտ կրունկի տակ, որը լվաց է լի ձերօկնությամբ եւ երկրի փողերով։ Ու մինչև հիմա ձերօկնությամբ քանդում է երկրի հիմքերը, Վազգենին եւ Վանոին աստվածացել՝ դարձրել ապապաշտبانեք ձեր աստվածների ինչար անհավատի ճիրաններից։ Ինչու լռեցիք, ինչու թույլ տվեցիք, որ հայ գրականության միտաղանդավոր ներկայացուցիչ դրսում մեռնի։ Ուր էր հայաստանի գրողների միությունը նրա շուրջ ծվ դիչրիկները շատ են վանոյի եւ ազգենի մեղքերը բայց ձերն ավելի շատ եւ չկարողացաք ապաշտպանել երկիրը այդ երկուսի անխոհեմ ճտես անկույշտ եւ գավառական տեսակից գրող են թող զբաղվեն քաղաքանության դամտավորականության գործներ որ չարեցիկ ժամանակին այդ երկուսի գրպաններում էինք հետո հայտնվեցիք յեկ որ անհավատների գրպանում այդ պեսել այդ օրերին չələսեցիք այդ ողվասածների անհանգստության ձայնը հագից թողեք նջեցյալին մի բսկտեք ձեր թաթերով նրա հեքիշատակը Չեք բողոքել, դե ուրեմն հանգիստ թողեք։ Ինքը պատկանում է միայն իր ընտանիքին եւ հարազատներին։ Համացանցը մի՛ եծրեք կամակոր եւ հբարձ հանդգնությամբ հայտնի Վանոյի ձեր ունեցած հուշերով։ Ժամանակավրęp է, մեզ դա պետք չէ առավել եւս Նենջեցիալին։ Տեսել ենք ձեր նվիրումը։ Դա պիտի ապացուցեիք նրա կենթանության օրոք պայքարելով շուն իշխանության դեմ, որը տարագիր դարձրեց Վանոին եւ ավելի նվիրված եւ տաղանդավոր բնիկներին, հանգիստ ու լուրըստեկտերդ։ Ինչպես կասեր դասականը։ Զենդը վերումնել ենք տեսել, որ դավաճանությունից առավել է եղել։ Հանքջիր խաղաղությամբ մեր հին ընկեր քաղաքականության մեր լիակատար փիասկո գրած, զախողված երկիրեն այսօրվա ցաներ շեմին հասած, բայց գրականության մեջ իրոք <th>ձեր բույրեր বেরած Վանո ջան, ու ներինց շիտակ խոսքից համար չի կարող լռել՝ Շուշան Ղազարյան։ Փայլակ Ուրոսյանն իր Facebook-յան էջում գրում է. 24 ժամը հետոում համացածում Վանո Սիրադեգյանի մահվան հետ կապված գրառումնara որոնք ներառում են նրակենսագրության հետ կապված թե դրական գնահատականներ թե որոշ քննադատություններ ինչպես գիտեք ես միշտ քննադատել եմ 1988 թվականին անհերանեկարային շարժումը որի հեղինակներն էին մի խումբ Ղարաբաղցի ավանտյուրիստներ այդ ավանտյուրան անմիջապես իր зерքը վերցրած ավելի կատարելակ գործված ավանտյուրիստ ոմն Վազգեն Մանուկյանը Ստեղծվեց Երկիրը քանդո Ղարաբաղ կոմիտեն այնուհետև հայոց համազգային շարժումը ՀՀՇ-ն։ Ժողովուրդ 1993 թվականին երբ դավադրությունների մեծ վարպետ Սերժը հայտնվեց Հայաստանում եւ դարձավ ՊԲՆ Խարար կարողացավ դառնալ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Վազգեն Սարգսյանի Լյուբիմչիկը, որին Սիրադեղյան վանոն տանել չէր կարողանում։ 1995 թվականին ներկայաց Thief 2ambastanyalin հաջողվեց դառնալ ազգային ավտանգության ծառայության պետ։ Ավելին 1996 թվականին Լևոնի Թեթև ձեռքով Սերժը հրճակվեց սուպերնախարար, ԱԱԾ եւ ՆԳ նախարար։, նախարար Այդիսկ պատճառով այսօր ունենք այնինչ ունենք։ Սա աններելի քայլ էր Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Սարգսյանի կողմից ՀՀ-ն վերջնականապես օկուպացնելու համար Սերժին 1 մարտ ährt խանգարում եւ այդ 1 մարտը Վանո Սիրադեգյանն էր որին Ղարաբաղյան կլանի բարբարոս ցեղատեսակը ուզում էր Խավության նոխազ դառձնել։ Սա է իրականությունը։ Վանոյի թե լավ թե վատ գործերի գնահատականը կարող է միայն ժողովուրդը տալ այսքանը՝ մի դրվագ Ղարաբաղ կոմիտեի նիստից։ Նիստում քննարկում են թե Ղարաբաղյան patriazmi հաղթանակից հետո ի՞նչքաներ են պետքանել բոլորն իրենց գ articles-ները հայտնելուց հետո տեսնում են, որ Վանոն լռում է, Լևոնը հարցնում է. Վանիկ, ի՞նչ է դու ոչինչ չունես ասելու։ Պատասխան հա ոնց չէ բոլոյդ աշադի լսեցի բոլորն էլ լավ արտահայտվեցիկ Իսկ դու ի՞նչ ես մտածում Ղարաբաղցիների մասին բոլորը քարացած լռում են չհասկանալով Վանոին Վազգենահարցնում է Իսկ դու ի՞նչ ես մտածում Վանոն պատասխանում է Շատ པարս պետք է քշալարերով կամ ինչով ուզում է լինի փակել Հայաստանի եւ Արցախի սահմանը այլապես մենք առանց Արցախի բնակչության կկորցնենք Արցախը Իսկ աստված միarasա եթե նրանք լծվեն Երևան հաստատ իմացեք որ ՀՀ-ն ամբողջությամբ կայլանդակեն հետևությունները ողն հայտնում Վանո Սիրադեղյանի հารազատներին։ Սա էլ է, զորու ջան։ Շնորհակալ եմ հետևելու համար։ Շնորհակալ եմ ծերակրություն համար ու բոլորըս բոլորից շնորհակալ ենք, որովհետև Հայաստանը շատ-շատ հարցեր էլի եմ կրկնում հնարավոր են լինում այս հարցերի միջոցով լուծել ու հաստատ դա նախևառը ծեր բոլորի համոգածածով վրասկիլի Միխոսկով Բանջան դրել են արդեն Արևիկ ջան կարո՞ղ ես ուրախութ չես եղել խաչքարը դրել են ուղակի այնտեղ հայտնվել էր մեկը ու Միխոսկով փորձում էր բա